Հունիսի 29-ին ավելուկի փառատոն էր Վարդենիկում։ Ինչ է իրենից ներկայացնում ավելուկը, ինչ առանձնահատկություններ ունի, որ նրա պատվին Հանրապետությունում առաջին անգամ նման տոնախմբություն էր կատարվում։ Ավելուկ, թրթնջուկ, թթվաշ և տասնյակ այլ անուններ կրող այս բույսի շուրջ 150 տեսագոյություն ունի, որոնցից միայն 12-ն են մեզ մոտաճում։ Ավելուկը տարածված է Հայաստանի գրեթե բոլոր մարզերում։ Այն պարունակում է վիտամիններ, թթուներ, ներկանյութեր։ Ավելուկը ժողովրդական բժշկության մեջ դեզինտերիայի, լյարդի հիվանդությունների, մարսողության խանգարման ժամանակ անփոխարինելի բնական դեղամիջոց է համարվել։ Այն օգտագործվում է նաև զանազան ճաշատեսակների պատրաստման ժամանակ։ Պատահական չէ, որ վարդենիկցիները այդ արժեքավոր բույսի պատվին փառատոն էին կազմակերպել, որին մասնակցելու էին եկել Հանրապետության տարբեր վայրերից։ Հարկ է նշել, որ փառատոնի անցկացումը իրականություն դարձավ և Վարդենիկի համայնքի զարկերակ երիտասարդական հասարակական կազմակերպությանը մեծ աջակցություն ցուցաբերեցին և Ռամիության ֆինանսավորմամբ կառուցողական երկխոսության հանձնառության ծրագիրն ու Վարդենիկի համայնքապետարանը, ինչպես նաև տեղացի բարերարները, այդ թվում Արթուր Այվազյանն անհատական աջակցությամբ։ Միջոցառման կազմակերպիչների նպատակը մեկն էր. Խթանել գյուղական տուրիզմի զարգացումը գյուղական բնակավայրերում և զարգ տալ օրգանիկ գյուղատնտեսությանը։ Մենք 2 տարի է ինչ զբաղվում ենք սոցիալական ձեռնարկատիրությամբ, որ կոչվում է սարերի բարիք, այսինքն վայրի բույսերով ենք զբաղվում, մթերում ենք մեր սարերից տարբեր բանջարներ, տարբեր սեզոնի, մշակում ենք ու վաճառում ենք։ Դրանով ստեղծում ենք արժեքներ, սոցիալական ազդեցություն ունենք նաև մեր համայնքում նոր մշակաբույսեր աճեցնելու համար մեր շահառու ընտանիքների։ Աշխատատեղեր ենք ստեղծում, այսինքն հնարավորություն ենք տալիս մարդուն գարնանից մինչև աշուն, այն հատվածում, որ մեր գյուղացին, հիմնականում մեր տարածաշրջանում ապրող գյուղացին չունի վաճառելու ոչ մի բան, հնարավորություն ենք տալիս սարերում աճող վայրի բույսերը եկամտի աղբյուր դարձնել։ Ու այդ բույսերից ամենահայտնիներից մեկը դա ավիլուկն է։ Որոշեցինք ավիլուկի փառատոն հիմնենք, նաև տուրիստական հետաքրքրություն առաջացնելու համար մեր գյուղի հանդեպ, որ դրսից շատ մարդիկ գան, իմանան, թե Վարդենիկում ինչ կա, նաև բարձրանան մեր սարեր, ուզենան մնան մի քանի օր, մարդիկ արդեն կմտածեն հյուրատներ սարքեն կամ իրենց տունը ինչ-որ հյուրընկալելու ինչ-որ հնարավորություն տրամադրեն, այսպիսով զարգացնելու ենք հենց գյուղական տուրիզմը։ Գյուղական տուրիզմը միանշանակ զարգացնելու հետ միասին նաև կարող ենք օրգանիկ գյուղատնտեսությամբ գրավել դրսից եկող մարդկանց։ Վարդենիկի ավանային արգում ստեղծվել էին հարմարավետ պայմաններ և առանձին տաղավարներում բնության բարիքներն ու իրենց սեփական արտադրանքը ցուցադրելու էին եկել Հանրապետության տարբեր վայրերից։ Եվ մինչև բարձրաստիճան հյուրերի ժամանումը հնարավորություն ունեցանք հանգիստ շրջել տոնավաճառի տաղավարներով, զրուցել իրենց բարիքները ցուցադրելու եկած մարդկանց հետ։ Ներքին Գերդաշենի ջրաղաց հյուրատան հետ միասին ներկայացնել ենք փառատոն ավիլուկ, մեր ավանդական կամպե քուֆտա հաճարով սնգով փլավ, ամենակարևորը 5 ճաշին։ Մեզ մոտ որպես այդպիսին փառատոն առաջին անգամ է, և շատ յուրովի է ընտրվել ավիլուկը, և շատ հետաքրքիր է ընտրվել նաև համայնքը։ Վարդենիկը ընդհանրապես իմ համար ինչ անում է, օրինակելի, հրաշալի, գերազանց ու նմանատիպը չունեցող է անում։ Ես հավատացած եմ, որ հրաշալի կանցնի, որտեղ այն կազմակերպչական աշխատանքը, որ տարել է համայնքի զարգերակ ՀԿ-ն, իրավաբանների ասոցիացիայի հետ միասին, Վարդենիկի համայնքապետարանը հրաշալի է կազմակերպված։ Մենք նույնպես մեծ հաճույքով ենք ներկայացնում այստեղ թագանի ձեռնարկությունը, ու դուք տեսնում եք, որ բացի ավելուկից տարաբնույթ, բազմաբնույթ, հագուստից, հնեղեն իրերից, ճաշերից, ուտելիքներից տարբեր բաներ են ցուցադրված, օրինակելի կլինի և ինձ թվում է, ովքեր որքան նրանց հիշողության մեջ շատ երկար ու վառ կմնա, կանանց ճանապարհ, առաջինը լինի և շատ բազմաբնույթ փառատոներ թող լինեն մեր տարածաշրջանում։ Գյումրից եմ եկել, որպեսզի մասնակցեմ այս հրաշալի փառատոնին։ Շատ-շատ հզոր լավ միտք ունեցավ Արտուշը, կազմակերպիչը, ու սիրով մասնակցեցինք, որպեսզի համաջակցենք, համել մենք էլ ինչ-որ տեղ հայտնի դառնանք, չնայած արդեն հայտնի ենք։ Մեր ապրանքները, մեր գործունեությունը սոցիալական գործունեություն է, այնպես ասեմ, շահույթի վրա հիմնված է, բայց մենք փորձում ենք աշխատել միայն փոքր ընտանեկան բիզնեսների հետ, կամ իրանց աջակցում են, որպեսզի այդպիսին դառնան, օրինակ խոտաբույսերը արտադրում է մի ընտանիք, մեղերը մի ուրիշ ընտանիք, օճառները մի ուրիշ ընտանիք,
փորձում ենք արտադրել միայն բնական օրգանական ապրանքներ եւ որպեսզի ունենանք երկարաժամկետ զարգացման ազդեցություն ավելի շուտ, քան ուրիշ բան, էլի։ Մեզ համար կարևոր է այդքան ֆինանսը, չի՞, չնայած ֆինանսը օգնում է, որ զարգանանք, բայց հիմնականը երկարաժամկետ կայուն զարգացումն է, բնությունը պահպանելով, եւ ասեմ, Հայաստանը շատ-շատ հզոր պոտենցիալ ունի զարգացման, ու մենք այդ ուղղությունով է գնում ենք։ Էլինշ տոնախմբություն առանց գավառի փախլավայի ու գաթաների։ Ներկայացնում են գավառի փալխավան, գաթա, շաքարլոխման, չրեղինը, մեր պատրաստած տնական ուտեստները։ Այգու ընթարցակ մի հատվածը տրամադրվել էր օրվա խորհրդանիշ ավելուկին։ Ահել ու ջահել կանայք ու աղջիկներ վաղ առավոտից ձեռնամուխ էին եղել ավելուկ գալելու դժվարին աշխատանքին և հասցրել էին հյուսել ոչ թե տասնյակ, այլ հարյուրավոր մետրերով ավելուկի շարան։ 70 մետր ենք հույսել։ Ինչև էս ժամանակում։ 8 ժամի 8-ից մինչև հիմա։ Ո՞նց է ժամը։ 700 մետր։ 700 մետր, 70 չէ, 700։ Ահա եւ սպասված պահը։ Փառատոնին մասնակցելու էին եկել Հանրապետության առաջին տիկին Աննա Հակոբյանը, Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը, միջազգային կազմակերպությունների բարձրաստիճան այրեր, բազմաթիվ հյուրեր արտերկրից։ Համայնքի զարգերակ երիտասարդական հասարակական կազմակերպության ղեկավար, փառատոնի կազմակերպիչ Արտուշ Խաչատրյանը, ողջունելով հյուրերին, ներկայացրեց այն կարևոր խնդիրները, որոնք աջակցության դեպքում հնարավոր է կյանքի կոչել ինչպես տարածաշրջանում, այնպես էլ հանրապետության այլ վայրերում։ Խոսքը գյուղական վայրերում էկոտուրիզմի և օրգանիկ գյուղատնտեսության զարգացման մասին էր։ Տարածաշրջանը հարուստ է պատմական հուշարձաններով, գեղեցիկ լանդշաֆտով, յուրօրինակ է իր ավանդույթներով, հյուրասիրությամբ։ Դրական ու կարևոր այդ գործոնները կարելի է ի նպաստ դնել հյուրընկալությանը, հավուր պատշաճի ծանոթացնել հյուրերին հինավուրց երկրի մի գողտրի կանկյունի պատմությանը, հյուրասիրել մեր պապական ավանդական ճաշատեսակները։ Տանտիրոջ իրավունքով բարձրաստիճան հյուրերին ողջունում է Վարդենիկի համայնքապետ Հովանես Հովեյանը, որը պարտությամբ նշեց, որ փառատոնը մինչև օրս իր նմանը չի ունեցել հանրապետությունում։ Հարգելի տիկին Հակոբյան, հարգելի պարոն մարզպետ և Վարդենիկ համայնքի պատվավոր հյուրեր, թույլ տվեք ամբողջ համայնքի բնակության անունից ձեզ ողջունելու Վարդենիկ համայնքում փառատոնի օրվա կապակցությամբ ձեր մասնակցության համար։ Փառատոնը տարբերվում է գրեթե մնացած բոլոր փառատոներից, քանի որ այն չկրկնվող է և առաջին անգամ է։ Կարծում եմ, որ փառատոնի ընթացքում մենք ունենանք մեր տպավորությունները, հիմնականում կապված ավելուկի և հավաքման և հյուսվածքի և միջև անգամ էփելու և համտեսանելու հետ կապված։ Կարծում եմ, որ ժամանակը կանցնի մեր բոլորի սրտով, հաճելի, և օգտվելով առիթից ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել տիկին Հակոբյան ձեզ, մեր խնդրանքը չմերժելու, պարոն մարզպետ ձեզ և մեր պատվավոր հյուրերը մասնակցության համար։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը կարևորեց այն գործոնները, որոնք կարող են նպաստել մարզի բնակավայրերի զարգացմանը, դառնալ Եկամտի հավելյալ աղբյուր։ Այս փառատոնը առաջին անգամ է անցկացվում և, ինչպես համայնքի ղեկավարը նշեց, իր բնույթով բավական տարբերվող է, բայց մյուս կողմից լավ է, որ մեր հայրենիքում անընդհատ փառատոներ ավելանում են և իրենց տեսակով, և բովանդակությամբ, և բազմազանությամբ, և իհարկե հետաքրքրությամբ։ Իմ պատկերացմամբ փառատոնը 3 խորհրդանիշ ունի։ Առաջինը, ավելուկի փառատոն անելով մենք նաև ուզում ենք ընդգծել, որ մեր դաշտերում, մեր սարերում հսկայական բարիքներ կան, և դրանք բոլորը էկոլոգիապես մաքուր սնունդ է, ու պետք է դրանք հավաքել ու օգտագործել մեր սննդի մեջ, օգտագործել բժշկության մեջ։ Մյուս կարևոր նպատակն է, որ այս միջոցով մենք կարող ենք տուրիզմը զարգացնել և փառատոնը դարձնել ամենամյա, և Վարդենիկ գան ոչ միայն վարդենիկցիները և մարզի բնակիչները, այլ ամբողջ Հայաստանից և իհարկե արտերկրից։ Եվ երրորդը, մենք ուզում ենք ընդգծել, որ
ավելուկը եւ մյուս սարերի բարիկները ոչ միայն առողջ սնունդ են, այլ նաեւ ճիշտ կազմակերպելու դեպքում կարող է լավ բիզնես ծրագիր դառնալ, կարող են դրանով բավական մարդիկ աշխատել, զբաղվել, բիզնես գործունեություն ծավալել։ Այնպես որ բոլորի բարի գալուստ Վարդենիկ, եւ ես բոլորիս ողջունում եմ, մենք այս փառատոնի առաջին մասնակիցներն ենք եւ համոզված եմ, որ փառատոնը շարունակական բնույթ է կրելու։ Բարի գալուստ։ Եվրամիության կառուցողական երկխոսության հանձնառության կառույցի ղեկավար Կարեն Զադոյանը եւս կարեւորեց նման միջոցառումների անցկացման նշանակությունն ու դերը։ Թույլ տվեք շնորհավորել այսօր ձեզ այս կարևոր իրադարձության ուրեմն արդիվ։ Կառուցողական երկխոսության հանձնարարության ծրագիրը Եվրամիության ծրագիր է, որը օգտվում է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունների զարգացմանը, եւ ուրախ ենք, որ համայնքի զարգերակը շատ լուրջ գործ է արել։ Այս փառատոնը ուղղակի գործիք է, գործիքներից մեկը, գլխավոր գործը դա համայնքի զարգացման ծրագրի կարևորագույն ուղենիշները փոխելն է։ Դրանց մեջ ներառվել է տուրիզմի զարգացումը, օրգանիկ գյուղատնտեսությունը, եւ վստահ եմ, այդ փոփոխությունները բերելու են փոփոխություններ համայնքի բնակիչների կյանքում, որակի առումով, որովհետեւ այսպիսի փառատոններ կլինեն եզակի, ոչ եզակի, բայց գլխավորը, որ յուրաքանչյուրը Արտուշի նման հասկանա, որ ինքը կարող է լինել այդ փոփոխությունը, եւ վստահ եմ, Արտուշի օրինակը վարակիշ կլինի մյուսների համար, եւ մենք ունենանք կայուն զարգացում համայնքում, եւ համայնքը կարող է մոդելային դառնալ այլ համայնքների համար։ Եվրոմիությունը շարունակելու է իր աջակցությունը, եւ մենք վստահ ենք, քաղաքացիական հասարակության զարգացումը նաեւ բերելու է համայնքներում համագործակցության եւ զարգացման։ Ինչ խոսք, փառատոնի գլխավոր հյուր Աննա Հակոբյանը եւ երեք դուստրերը բոլորի ուշադրության կենտրոնում էին։ Շատերն էին ուզում առիթից օգտվելով լուսանկարվել, զրուցել նրանց հետ։ Միջոցառման հանդիսավոր բացման արարողության ավարտից հետո Տիկին Աննա Հակոբյանը մարզպետի համայնքապետի ուղեկցությամբ այցելեց տաղավարները, ուսումնասիրեց ցուցադրվող բնության բարիքների, անհատների սեփական արտադրության ապրանքատեսակների նմուշները, իր ձեռքով կտրեց փառատոնին նվիրված մեկ օրական տորթը և առաջին կտորը առաջարկեց համայնքապետին։ Սարերի բարիքի տաղավարում համտեսեց մասուրի սառը թեյը և գոհ մնաց։ Առաջին տիկնոջը սպասում էր հաճելի անակնկալ։ Նականատեսն ու մասնակիցը եղավ ամենաերկար ավելուկի շարանի ստեղծմանը։ Ավելուկի փառատոնի մասնակիցներին հրաժեշտ տալուց առաջ երկրի առաջին տիկինը հույս հայտնեց, որ այն լինելու է շարունակական և հաջորդ տարի նույնպես ընտանիքով մասնակից կդառնեն ավելուկի տոնախմբությանը։ Մինչև ուշ երեկո տաղավարներում աշխույժ եռուզեռ էր, այցելուները ամտեսում էին ավանդական ճաշատեսակները, գնում էին եզակի ուշանվերներ, տեղեկանում ցուցադրվող տեղաբույսերի օգտակարության ու կիրառելու կանոններին։ Այդ ամենը համեմվում էր ուրախ երգու պարով։ Անձուկական երգիչ Ներսիկ Իսպիրյանի և մյուս մասնակիցների կատարումները արժանացան այդ օրը Վարդենիկ եկածների և տեղացիների ջերմ ընդունելությանը։
ավարտվեց իր նմանը չունեցող ավելուկի փառատոնը Վարդենիկում։ Կարելի է հուսալ, որ շատերը կփորձեն օգտվել բնության բարիքները, ծառայեցնել իրենց նպատակին, չվնասելով բնությանը, նպաստել օրգանիկ յուղմթերքների արտադրությանը, ստեղծել հյուրատներ, ինչպիսին է ներքին Գետաշենի ջրաղաց հյուրատունը, Վարդենիկի հանգստի կենտրոնը և մեր երկրի ժամանած տուրիստներին սեփական հարկի տակ ընդունել ու ճանապարել Հայավարի պապենական մեր սովորույթներով։ Հուսանք, որ հաջորդ, թվով երկրորդ ավելուկի փառատոնին նման հյուրատների թիվը կավելանա, իսկ դյուցազնագրքում գրանցում ստացող ավելուկի երկաշարանը 2020 թվականին կգրանցի նոր ավելի մեծ ռեկորդ։